ոչ միայն այսօր նշում ենք Երևանի Պանծալի տունը, այլ նաև մենք տրադիցիա ենք դնում, որը պետք է դառնա ավանդույթ Հայաստանի ազգային արխիվի և Հայաստանի ազգային գրադարանի համատեղ միջոցառումների կազմակերպմանը։ Մենք դեռ այս դարիճում շատ ենք հանդիպելու։ Իհարկե, ես մի փոքր այլ ձևով էի պատկերացնում, երբ որ անցած տարի ստեղծվեց կառավարական հանձնաժողով, ես էլ այդ հանձնաժողովի անդամ էի, ինչպես ենք նշելու Երևանի 2800 ամյակը։ Ունենք այն, ինչ ունենք, նշեցինք կիրակի օրը, համերգով, հեծանվավազքով և այսօր երեք դիտաժողով տեղ ունեցավ, այսօր էլ այս ցուցանդեսը, իսկ թե այն միջոցառում չկա։ Սա է փաստը։ Համենայն դեպս մենք սիրով պատրաստել ենք և փորձել ենք Երևանի պատմությունը, որը արխիվում ավանդվում է 19-րդ դարը և 20-րդ դարը ներկայացնել այստեղ, որպեսի հանրությունը տեսնի, որ Երևանը ոչ միայն Մարետա Շահինյանի բարերով ասած գավառական մի գորշ քաղաք էր, ասելա 20-ական թվականների, 1920-ական թվականների համար ես դրանով կվերջացնեմ, այլ մի քաղաք էր, որը փաստորեն դարձավ, լինելով Արարատյան դաշտի կենտրոնում, դարձավ ապագա Հայաստանի Հանրապետության կենտրոնը։